Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits Ադրբեջանի նախագահի սպառնալիքներին Հայաստանի վարչապետը կարծես թե շարունակում է հավատալ խաղաղության դարաշրջանի օրակարգին եւ երեկել ասում էր որ պետք է Հայաստանը ընդանա այդ օրակարգով այսօրվա մեր խորագիրն էլ հենց դրա հետ էր կապված որ չի կարելի Թուրքիա եւ Ադրբեջանի խաղաղասիրական ճակերտավոր այդ հայտարարություններին հավատալ այս ուզում եմ հարցնել այս հայտարարությունները հա վարչապետի նախկինում ինքնուներ այդ համոզմունքները երբ որ դուքի խորհրդականն էիք հավատում էր որ կարելի Ադրբեջանի հետ ուրեմն խաղաղության դարաշրջանի գնալ թե պարզապես հայտնվել է այսպես անելանելի վիճակում Նախ երևի պետք է անդրադառնանք բանակցային գործընթացին, ես չեմ տեսնում, որ այդ գործընթացը արդյունավետ է։ Բացատրեմ ինչու, նախ առաջինը երբ որ երկու պետությունների ղեկավարները, ի նկատի ունեմ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները, ինչպես նաև արտգործնախարարները, մեկնում են Մոսկվա հայտարարություն են ընդունում, մեկնում են Բրյուսել, Եվրոպական միության կառույցների հետ հանդիպելու, որոնք նաև փորձում են որոշչապով մասնակցեն Արցախի կարգավորման գործընթացին։ Հետո մեկնում են Վաշինգտոն արտգործնախարարները։ Հաշվի առնելով այսօրվա աշխարհակաղակական վիճակը և այս բոլոր միջնորդների միջև հակասությունները, պարզ է նկատի ունեմ Ուկրաինայում, որովհետև Ուկրաինայում ինչ է կատարվում, Ուկրաինայում պատերազմ է Ռուսաստանի և Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի միջև Ուկրաինայի տարածքում։ Հաշվի առնելով այս բոլոր հակասությունները, երեք միջնորդներ, եթե վերցնենք, Ռուսաստան, Եվրոպական միություն և Միացյալ Նահանգներ, չի կարող այս գործընթացը արդյունավետ լինի։ Ես հասկանում եմ, որ միգուցե կողմերը մեկնում են, որ լսեն, ով ինչ կառաջարկի, ինչ կառաջարկի Եվրոպական միությունը, ինչ կառաջարկի Ռուսաստանը, ինչ կառաջարկի Վաշինգտոնը, որպիսի կորզեն իրենց համար ամենաշահավետ սկզբունքները կարգավորման։ Բայց այս վիճակը հաշվի առնելով և նաև ռուս խաղապահների գործոնը, որոնք փաստորեն այսօր ապահովում են Արցախի հայության անվտանգությունը, ես կարծում եմ, այս գործընթացը չի կարող արդյունավետ լինի, քանի գոյություն ունեն այս երեք տարբեր գործընթացները, որովհետև երբ որ այն ժամանակ դեռ կար Միսկի խումբը ԵԱԿ-ը և համանախագահները Ռուսաստանը, Ֆրանսիան և Միացյալ Նահանգներն էին, շատ խոչընդոտներ կային իրոք, ես միշտ կարծել եմ, որ կողմերի ներքին քաղաքականությունն է հիմնական խոչընդոտում կարգավորմանը հարցի, բայց նաև այս միջնորդների շահերն էին, որոնք ամեն մեկը փորձում էր իր շահը առաջ տաներ մեր տարածաշրջանում, հետևաբար կարգավորման խոչընդոտներից մեկը կարելի է համարել դա։ Եվ եթե այն ժամանակ այս երեք պետությունները լինելով համանախագահ միասին էին հանդերձ գալիս, հիմա այս աշխարհակաղակական վիճակում հաշվի առնելով բոլոր հակասությունները և բարդությունները Ռուսաստանի և Միացյալ Նահանգների, Ռուսաստանի և Եվրոպական միության միջև, ես չեմ կարծում, որ այս գործընթացը կարող է արդյունավետ լինի։ Եվ իհարկե մյուս կողմից էլ, երբ որ տեսնում եմ, ոնց են կողմերի ղեկավարները կամ արտգործնախարարները մեկնում Մոսկվա, Բրյուսել կամ Վաշինգտոն, դա բացարձակապես դրական տպավորություն չի կարող թողնել, չեմ ուզում որևէ ուրիշ բանի հետ համեմատել, բայց դրական որևէ բան չեմ տեսնում։ Եվ այդ խաղաղության օրակարգը, ինչպես դուք ասում եք, չի կարող որևէ դրական արդյունք տալ, հաշվի առնելով այս ամենը, ինչ որ ես նշեցի։ Պարոն Գասպարյան, տեսեք, իսկ այն հայտարարությունները, որոնք արվում են Հայաստանի կողմից պաշտոնական մակարդակով, դրանք ինչպես են անդրադառնում խնդրի կարգավորման համար և առհասարակ որքանով են բխում հայկական շահերից, երբ Նիկոլ Փաշինյանը օրինակ ասում է, որ միջև երբ պետք է ժխտենք, որ Արցախը Ադրբեջանի մաս է, կամ երբ որ Էրդողանը նրա վրա ինտելեկտուալ խելացի մարդու տպավորություն է թողել, կամ որ Գորիս Կապան ճանապարհի վրա գտնվող մի քանի ուղեր ադրբեջանական անունով է անվանում, սրանք որքանով են։ Ես այդ հայտարարությունները չեմ լսում, անկեղծ ձեզ ասեմ։ Ինչու՞։ Չեմ ուզում, զբաղված եմ շատ և չեմ անդրադառնում այդ հայտարարություններին, իրոք շատ զբաղված եմ և առանձնապես ոչ մի նոր բան ինձ այդ հայտարարությունները չեն տալիս և այս բոլոր տարածաշրջանի պետությունների ղեկավարները այսօր չեն ասելու մի նոր բան, որը ես չգիտեմ։
Սա մեկ։ Երկրորդը, այստեղ մի ուրիշ գործոն կա, որ այսօրվա Հայաստանի ղեկավարությունը Ռուսաստանի գործընկերը չէ։ Տեսեք, ես չօգտագործեցի դաշնակից բառը, այլ օգտագործեցի գործընկեր բառը։ Հայաստանի ղեկավարությունը Ռուսաստանի գործընկեր չէ, այլ հաճախորդն է։ Միջազգային հարաբերություններում տարբերություն կա գործընկերոջ և հաճախորդի միջև։ Երբ որ մեկ պետություն, փոքր պետություն դառնում է մեկ այլ պետության հաճախորդը, այստեղ այդ հարաբերությունների մեջ գոյություն ունի հիերարխիա, սորակարգություն, հա, և որոշ շահեր ինչ-որ կարող է սպասարկել մեծ պետության։ Դժբախտաբար այսօր Հայաստանի ղեկավարությունը Կրեմլի գործընկերը չէ, այլ հաճախորդն է, և կարծում եմ, սա նաև լուրջ խնդիր է ընդհանրապես հայ-ռուսական հարաբերություններում։ Գիտեք, տարբեր միջազգային հարաբերություններում հիմնական գործող միավորները պետություններն են, չէ՞, կամ պետությունները, միջազգային կազմակերպությունները, մեծ կորպորացիաները եւ այլն, բայց պետությունների կառավարությունները նաև կարող են լինել առանձին գործող միավոր։ Եվ մեզ մոտ ստեղծվել է շատ մի բացառիկ իրավիճակ, երբ Հայաստանի պետությունը և Հայաստանի քաղաքական ղեկավարությունը շատ հաճախ անջատվում են իրարից Մոսկվայում և Կրեմլում։ Եվ Հայաստանի ղեկավարությունը դարձել է ուղղակի հաճախորդ Կրեմլի, որը նաև շատ բացասական հետևանքներ կարող է ունենալ տարածաշրջանում։ Հետևաբար ես կարծում եմ, որ ընդհանրապես հայ-ռուսական հարաբերությունները եւ այն պայմանագրային մեծ բազան, որ մենք ունենք, կարիք կա նայելու, քննարկելու եւ փորձելու վերականգնել այդ հարաբերությունները, քանի որ այս վիճակը հղի է շատ լուրջ վարդություններով։ Դուք ասում եք, արդյունավետ չեք համարում հանդիպումները, որոնք տեղի ունենում Վաշինգտոնում, Սոչիում, այդ դեպքում քննի կարգավորումը ինչպես պետք է լուծի, եթե ԵԱՀԿ-ի Մինսկի խումբը այս պահին չի գործում։ ԵԱՀԿ-ի Մինսկի խումբը վախճանվել է պատերազմից անմիջապես հետո, որովհետև եթե նկատել եք բոլոր հայտարարություններում, որոնք արվել են Ռուսաստանի նախագահ Պուտինի և Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների միջև, որևէ հղում չկա ԵԱՀԿ-ի Մինսկի խմբին, սա մեկ։ Երկրորդը, եթե ես չեմ տեսնում, որ այդ փաստաթղթերում որևէ, այսինքն, հղում կա Արցախի հանրապետության կարգավիճակի, սա Արցախի կարգավիճակը և ընդհանրապես այս կարգավորման մեջ Արցախի կարգավիճակը առանցքային խնդիրներից մեկն է։ Շատ հաճախ խոսում են Արցախի հայության ազատությունների մասին, իրավունքների մասին։ Ես չեմ հավատում այս խոսակցություններին։ Ազատություններ, իրավունքներ, հասկացանք, դա միշտ խոսվում է դրա մասին մարդում, իրավունքներ, այստեղ գոյություն ունի առանցքային հարց, դա Արցախի կարգավիճակն է։ Եթե չի քննարկվում Արցախի կարգավիճակը, չի քննարկվում փախստականների հարցը, չէ՞, մենք ունենք փախստականներ Հադրութի և Շուշիի հայությունը, որը ապրել է, դուրս է եկել։ Ամենաառաջի հայտարարությունը նոյեմբերի 9-ի 20 թվականի, այնտեղ շատ հստակ ձևակերպված է ՄԱԿ-ի ներգրավումը փախստականների վերադարձի հարցում, որը մինչև հիմա չի լուծվել, անցել է 2 տարի, ճիշտ է, հարցը միգուցե քաղաքականացնում են, դրա համար այդ հարցը չի լուծվում, բայց իմ կարծիքով Հադրութի և Շուշիի հարցը և Արցախի կարգավիճակը, որը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, քանի այս հարցերը դրված չեն, ես չեմ տեսնում, որ կարող է արդյունավետ կարգավորում լինի կամ ինչ-որ առաջընթաց այդ գործընթացում։ Իշխանությունը վախենում է, կներես, իշխանությունը վախենում է այդ հարցերը բարձրացնել։ Ես չեմ կարող պատասխանել, իրենց հարցերը։ Իրենց հարցերը, ես ոնց պատասխանեմ, Արցախի կարգավիճակը և Արցախի հայության անվտանգությունը, դա կարգավորման առանցքային հարցերն են։ Եվ մենք ունենք Արցախում տարածք, ունենք բնակչություն, այդ տարածքը ունի սահմաններ և այդ սահմանների մեջ պետք է անպայման ներառել Շուշին և Հադրութը, շրջանը Հադրութի, և Արցախը ունի պետական ինստիտուտներ, որոնք աշխատում են
voron կարողություն ունեն նաև կապեր հաստատել արտաքին աշխարհի հետ, դրա մասին գիտեք, կարիք չկա դրան առնադառնալ։ Այսինքն այս բոլոր գործոնները մեզ հիմք են տալիս, որ մենք խոսենք արխախի կարգավիճակի մասին այդ բանակցություններին, ինչքան էլ Ադրբեջանը ճուզի, ուղղակի երևի Ադրբեջանի հետ պետք է այս հարցը ուրիշ ձևաչափով բանակցել, որովհետև չի լինելու կարգավորում, մինչև չլուծվի Արցախի կարգավիճակի հարցը եւ հայության անվտանգության հարցը։ Եվ դուք վարչապետի խորհրդականն եք, կարծեմ մեկ առիթով հայտարարել եք, որ ուրեմն Հայաստանում ներդրումներ են գալիս, հա, Սփյուռքից, բայց մենք այդ ներդրումները, պարոն Գասպարյան, կարծես թե չտեսանք։ Հիմա եթե հետ հայաց գցենք, ինչ որ ժամանակ Հայաստան ներդրումներ եկել են, եթե եկել են, ուր են դրանք, ինչ ազդեցություն ունեցել մեր տնտեսության վրա։ Այո, երբ որ ես աշխատում էի, ես պատասխանատու էի արտաքին տնտեսական կապերի համար, եւ ծրագրեր կային ոչ միայն Սփյուռքից, այլ նաեւ օտար երկրյա կազմակերպություններից եւ այլն, բայց ես դուրս եմ եկել 2019-ի օգոստոսին, եթե ճիշտ եմ հիշում, շատ կարճ ժամանակ եմ աշխատել եւ հետո ինչ է եղել, չգիտեմ, բայց այդ ժամանակ շատ ծրագրեր կային, որոնք նախաձեռնություններ էին ոչ միայն Սփյուռքահայ գործարարների կողմից, այլ նաև օտար երկրյա կազմակերպությունների կողմից։ Ես դուրս եմ եկել աշխատանքից 2019-ին։ Ես միջակայությունը ցույց է տալիս, որ ներդրումներ առանձնապես Հայաստան չեն գալիս։ Ձեր կարծիքով ներդրողը ինչու չի գալիս Հայաստան։ Որովհետև պետք է պետությունը աշխատի ներդրողների հետ 24 ժամ։ Եվ Հայաստանում մեկ այլ ուրիշ խնդիր կա, դա կառուցվածքային խնդիր է, ինստիտուցիոնալ։ Հայաստանի պես երկրում այսօր չի կարող արտաքին գործերի նախարարությունը չզբաղվել արտաքին տնտեսական կապերով։ Իմ կարծիքով այդ նախարարությունը պետք է վերանվանվի, դառնա արտաքին գործերի եւ արտաքին առևտրի նախարարություն, եւ բոլոր առևտրական ներկայացուցիչները, որոնք ունենք այսօր դեսպանություններում, դառնան արտաքին գործերի եւ արտաքին առևտրի նախարարության աշխատակիցներ, եւ արտաքին գործերի նախարարը պետք է ունենա մեկ տեղակալ, առաջի տեղակալ, որը պատասխանատու լինի արտաքին տնտեսական կապերի համար, եւ գիտեք, այսօրվա աշխարհում առանձնացնել արտաքին քաղաքականությունը արտաքին տնտեսական կապերից անհնար է, իմաստ չունի, դրանք փոխկապակցված են։ Եվ Հայաստանի բոլոր դեսպանությունները պետք է հանձնարարական ստանան ավելացնել առևտրի ծավալը այդ երկրների հետ։ Իրանի հետ այսօր մեր հարևանը, մի օրինակ բերեմ, 400 միլիոն դոլարի ծավալ ունենք, որը նաև ներառում է իր մեջ այդ գազը էլեկտրականության դիմաց, որտեղ ֆինանսական որևէ տրանզակցիա չկա, բայց 400 միլիոն դոլարը դա մեկ ամերիկյան կամ անգլիական խանութի առևտուր է տարեկան։ Ինչպես կարող է Հայաստանը 30 տարվա մեջ, լինելով անկախ պետություն, ունենալով հարևան, որտեղ բնակչությունը 80 միլիոնից ավել է, այսինքն 80 միլիոնանոց ավել, 83 թե 84 է Իրանի բնակչությունը, ունենալով այդ շուկան, առևտրի ծավալը 30 տարվա մեջ լինի 400 միլիոն, դա այդ առևտրի ծավալը պետք է հասցնել շատ մեծ թվերի, բայց 30 տարվա մեջ դժբախտաբար դա չի արվել, իսկ 30 տարին շատ երկար ժամանակ է, նայեք 30 տարվա մեջ ինչ են արել, վերցրեք ասենք Շանհայի նկարը 30 տարի առաջ եւ հիմա, Դուբայի նկարը 30 տարի առաջ եւ տեսեք ինչ է դարձել 30 տարվա մեջ Դուբայը։ Չեմ ուզում Հայաստանը համեմատել Չինաստանի կամ Միացյալ Արաբական Էմիրությունների հետ, հաշվի առնելով ֆինանսական կարողությունները եւ այլն, բայց կարող է արել դրա 10-15% անել, իսկ մենք ինչ ենք արել այս 30 տարվա մեջ, ունենք եռաբլուր։ Դա էր մեր կարողությունը, այսինքն մեր տղաները, որ գնային զոհվեին, ու բոլորս մինչև հիմա այդ պատերազմից հետո շատ-շատերը, ինչ տարբերությունն է, իմ տղան կարող էր զոհվել, մեր տղաներն են զոհվել են, եւ դա հնարավոր չէ ոչ մոռանալ, եւ բայց դրա հետ զուգահեռ, այո, ասենք կյանքը շարունակվում է, բայց բաներ կան, որ հնարավոր չէ մոռանալ։ Հարաբերությունների կարգավորման զարգացման մասին, բայց որոշ գործիչների մուտքը մեր հայրենակիցների արգելվում է Հայաստան, նաև դաշնակցական գործիչների, եւ ինչպես նաեւ գիտենք, որ Ռուսաստանի պետդումայի պատգամավորի մուտքը եւս արգելվեց, նախաց որոշմանը ինչպես է վերաբերում, արդյոք սա չի ազդում Սփյուռքի հարաբերությունների վրա։
Չսպյուրքի հետ հիմա լավ հարաբերություններ չեմ տեսնում ես, որ այսօր Հայաստանը ունի Սփյուռքի հետ լավ հարաբերություններ, որովհետև շատ սփյուռքահայ իմ բարեկամների հետ, երբ որ ես խոսում եմ այս պատերազմից հետո, դժբախտաբար նրանք շատ հիասթափված են եւ կարծում եմ պետք է ջանքեր գործադրվեն Հայաստանում, որովհետև գիտեք ինչ, հարված է հասցվել Արցախին, շատ ցավալի հարված, եւ կարծում եմ սփյուռքի մեծամասնության հետ, կազմակերպությունների հետ եւ այն սփյուռքահայերի հետ, որոնք կապված են Հայաստանի հետ, պետք է լրացուցիչ աշխատանք տարվի, որպեսզի այս մարդկանց փորձել հետ ներգրավել Հայաստանի կյանքում։ Արցախը նրանց համար միգուցե ինքնության շատ կարևոր գործոն էր, եւ տեսնելով այդ պարտությունը և պատերազմի հետևանքները, շատերը կարծում եմ հիասթափված են, և նրանց միգուցե ժամանակ է պետք, որպեսզի նրանք կարողանան։ Ինչ եք ուզում, որ ես ասեմ մուտքի արգելքի հետ։ Ես կարծում եմ, որևէ բնականաբար, որովհետև Սփյուռքում շատերը դեմ են Թուրքիայի հետ հարաբերությունների բարելավմանը, բայց գիտեք ինչ, ինչպես կարող է Թուրքիայի հետ այսօր հարաբերությունները բարելավեն։ Այո, գնում են բանակցություններ, հիմնականում Թուրքիայի եւ Ադրբեջանի օրակարգով, որովհետեւ ես չեմ տեսնում որևէ հայկական օրակարգ, որը դրվի Թուրքիայի նախագահի կամ արտգործնախարարության դիմաց։ Ինչի նկատի ունեմ, բազմաթիվ հարցեր կան Հայաստանի ու Թուրքիայի միջև, սկսած ասենք մեր պատրիարքարանի կարգավիճակով եւ Ստամբուլում մեր պատրիարքարանի անշարժ գույքերի հետ կապված, վերջացած ցեղասպանության ճանաչումով, ցեղասպանության մասին պետք է մենք խոսենք Թուրքիայի հետ, չէ՞, ասենք Շվեդիայի, Չեխիայի, Արգենտինայի հետ երկրների հետ պարզ է, խոսվում է, աշխատել են եւ այլն, ճանաչել են, բայց հիմնականում ցեղասպանության հարցի քննարկումը պետք է մտցվի հայ-թուրքական հարաբերությունների